Արտակարգ ռեժիմով խորհրդարանը քննարկում է ոստիկանության մասին օրենքի նախագիծը։ Նախատեսվում է հանցագործությունները կանխելիս կամ բացահայտելիս հասարակական կարգի պահպանությունը, այդ թվում ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովելիս, ոստիկաններին իրավունք վերապահել օգտագործելու տեսաձայնագրող կամ լուսանկարահանող սարքեր, կարգավորումների միջոցով օրենքով կամրագրվեն օգտագործման հիմքերը, կարգը, ժամկետները, օգտագործման լեգիտիմությունը եւ այլն։ Տեսանկարահանումը եւ լուսանկարահանումը իրականացվելու է ոչ անձնական, միայն ծառայողական տեխնիկական միջոցներով։ Տեխնիկական միջոցով իրավախախտում հայտնաբերելու կամ ամրագրելու դեպքում ոստիկանության ծառայողը իրավունք չի ունենա դադարեցնելու կամ ընդհատելու տեսանկարահանումը կամ տեսաձայնագրումը։ Այսպիսով մարդկանց անձնական տիրույթ ենք մտնում, հայտարարեց Էդմոն Մարուկյանը։ Վստահություն չկա ձայնագրությունը ինչպես է օգտագործվելու, չկան երաշխիքներ, թե շանտաժի չեն դիմի։ Որևէ մեկը դեմ չի անվտանգության, հանցագործությունների կանխման, աբեկչության դեմ պայքարի իմաստով չեմ անում։ Ես իմ նման բարձրագույն բաներով ասել, որ այո, մենք պետք է թող տեսանկանով սարքեր լինեն, բայց մենք գիտենք, չէ՞ դա ոնց է չարաշահում։ Ոստիկանների երազանքը կատարվում է, ասում է Նիկոլ Փաշինյանը, կարող է իրականացվել նաև գաղտնի նկարահանում, Արտակ Զեյնալյանն էլ այն անվանեց գաղտնագողի օրենք։ Կարան գնան, ասցի արդեն ձեր որևէ մեկի դիմացի հարևանի կամ չգինեն, որևէ մեկի այդ պայմանագիր կնքեն եւ տեսախցիկը տեղադրեն եւ ձեզ պահեն ընդհանուր տեսադաշտում։ Մնում են նաև մեր բնակարաններում նկարվենք։ Եվ այսքանից հետո մեզ ոչինչ չի խանգարում հայցել միջազգային կառույցների աջակցությունը մեզ հայտնի դերասանների ցանկում ընդգրկելու համար։ Էդուարդ Շարմազանովը ընդդիմադիրների մտահոգությունները չկիսեց։ Փոփոխություններն արվում են հանուն հասարակական կարգի պահպանության եւ հանցագործությունների կանխարգելման։ Ոստիկանությունը որևէ խնդիր չունի օպերատիվ գաղտնի տեսանկարահանման, եթե դա պահանջում է հանցագործությունների դեմ պայքարը։ Վարդան Եղիազարյանի համար նման քննարկումները տարօրինակ են։ Նախագիծը ողջունելու փոխարեն քննարկումը գնաց այլ ուղությամբ, կարծում է ոստիկանապետի տեղակալը։ Եվս մեկ անգամ վստահեցնում եմ, որ խոսքը գնում է զուտ ոստիկանական գործառույթները կազմակերպելու, կանոնակարգելու և վերահսկելու հնարավորություն ստեղծելու, օրենքի ուժով դա անելու։ Կարծում եմ, դա պիտի ողջունվեր։ Իդեպ տվյալների պահպանման ժամկետ է ընտրվել 7 օրը, որից հետո դրանք պետք է ոչնչացվեն։ Առանձին դեպքերում տեսանյութերի կամ լուսանկարների ոչնչացումը կարող է տարաժամկետվել։ Նախագիծը դրվեց առաջին ընթերցման։ Փոփոխություններին կողմ քվեարկեցին 57 դեմ 31 պատգամավոր։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։